Շնորհակալություն հարգելի նախագահ, հանձնաժողովի հարգելի անդամներ, գործընկերներ, Հայաստանի Հանրապետության շուրջ ստեղծված անվտանգային իրավիճակով պայմանավորված 2023 թվականը բավականին բարդ տարի էր Պաշտպանության նախարարության եւ ողջ զինված ուժերի համար։ Տարվա ընթացքում զորքերը հիմնականում գտնվել են մարտական տարբեր պատրաստականության աշխատաններում, իսկ կառավարման մարմիններն աշխատել են ուժեղացված աշխատանքային ռեժիմով։ Մայիս եւ Սեպտեմբեր ամիսներին անվտանգային իրավիճակի սրման հետ կապված պայմանավորված զինված ուժերը բերվել են պատրաստականության կրկին տարբեր աշխատանքների։ Մարտական հերթապահությունը եւ դրան զուգահեռ մարտական բարձր պատրաստականության պայմաններում ծառայությունը իրականացվել է զինված ուժերի կարողությունների վերականգնման, վերակազմավորման եւ համալրման գործընթացներին զուգահեռ, որոնց գալի մասն իրականացվել է քաղված դասերի հաշվառմամբ եւ միջազգային չափորոշիչների կիրառմամբ։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության կողմից իրականացվող պետական բյուջեի գործառնական դասակարգման թվով 5 ծրագրերով 2023 թվականի համար հաստատված նախահաշիվներով տարեսկզբին հատկացվել է 517.28 միլիարդ դրամ ֆինանսական միջոցներ, որը տարվա ընթացքում ավելացել է 9.19 միլիարդ դրամով եւ կազմել 526.47 միլիարդ դրամ։ Ճշտված նախահաշիվների շրջանակներում կատարողականը կազմել է 525.81 միլիարդ դրամ կամ 99.8%։ Կառավարության 2021-ից 26 թվականների գործունեության ծրագրի կատարումն ապահովող միջոցառումների Պաշտպանության նախարարության բաժնի ցանկը կազմված է 14 նպատակից, որոնք ներառում են 37 միջոցառումներ, որոնք հիմնականում կատարվել են նախատեսված ծավալներով եւ ժամկետներով։ Մասնավորապես 2023 թվականի ընթացքում իրականացվել են Պաշտպանության նախարարության եւ զինված ուժերի գլխավոր շտաբի կառուցվածքային ստորաբաժանումների հաստիկային կառուցվածքների փոփոխությունների իրականացման, գործառույթների հստակեցման եւ բաշխման աշխատանքները, հիմք ընդունելով 2022 թվականի հուլիսին Պաշտպանության մասին ՀՀ օրենքում կատարված փոփոխությունները, ՀՀ կառավարության 19-10-րդ ամիս 2023 թվականի թիվ 1825L եւ թիվ 1820L որոշումներով հաստատվել են ՀՀ Պաշտպանության նախարարության եւ զինված ուժերի գլխավոր շտաբի կառավարություններն ու կառուցվածքը, որոնց շրջանակներում հստակեցվել են Պաշտպանության նախարարության եւ զինված ուժերի գլխավոր շտաբի դրանց կառուցվածքային ստորաբաժանումների գործառույթներն ու կառուցվածքները, կառուցվածքային ստորաբաժանումների կառավարությունների եւ կառուցվածքների հաստատումը շարունակվում է ընթացքի մեջ։ Կառավարության 2023 թվականի հոկտեմբերի 19-ի համար 1820L եւ համար 1825L որոշումներով հաստատվել են Պաշտպանության նախարարության եւ զինված ուժերի գիշե կառավարությունները, որոնք ուժի մեջ են մտել 2023 թվականի դեկտեմբերի 1-ից։ Հարգելի գործընկերներ, ես առաջարկում եմ այսքանով մեր բաց մասը ավարտենք, քանի որ ինֆորմացիան դառնում է արդեն հույժ կախնի, խնդրում եմ շարունակությունը փակ ռեժիմով։ Ըստ մեր աշխատակարգի, հարգելի գործընկերներ, մենք ունենք հարցեր տալու հնարավորություն եւ ելույթներով հանդես գալու հնարավորություն։ Ես առաջարկում եմ հարցերը եւ ելույթները մենք առաջարկված փակ ռեժիմի շրջանակներում իրացնենք, որովհետեւ հարցերի մեջ կարող են լինել նաեւ խիստ գաղտնի նյութ պարունակող հարցադրումներ, որը չբացենք, փակվենք, այլ փակվենք եւ աշխատենք այդ ռեժիմով։ Ասեմ, որ այսօրվա մեր աշխատանքին Պաշտպանության նախարարի հետ միասին մասնակցումը նախարարի առաջին տեղակալ գլխավոր շտաբի գեներալ լեյտենանտ Տասերյանը, նախարարի երկու տեղակալները՝ պարոն Սարգսյանը եւ մյուս պարոն Սարգսյանը, Արման եւ Հրաշա Սարգսյանները, իրավարական վարչության պետը, այսինքն եւ ֆինանսական ծառայության ղեկավարը, այսինքն մենք այստեղ բոլոր հարցերի պատասխանները գտնելու 23 թվականի կատարողականին վերաբերող բոլոր հնարավորությունները ունենալու ենք։ Ելնելով նախարարի առաջարկից, խնդրում եմ բոլոր լրատվամիջոցները եւ գաղտնիության դոպուսկ չունեցողները լքեն 334 սենյակի տարածքը, որպեսզի մենք շարունակենք մեր աշխատանքը։